Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Տարեսկզբին գնաճը անսպասելի չէր, բայց ավելի շատ թանկացել են լայն սպառման ապրանքները եւ առաջին հերթին սննդամը թերքը։ Գնորդները դժգոհում են, իսկ տնտեսագետը գնաճը հիմնականում կապում է ապաշնոր կառավարման հետ։ Մանրամասնում է Նարեխ Աչատրյանը։ Տարեվերջյան գնաճը իբր քիչ էր, հիմա էլ հունվարյան թանկացումներ են ընթանում։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ ավելի բարձր տոկոսով են թանկացել առաջին անհրաժեշտության մթերքները։ Նախորդ տարվա հունվարի համեմատ շաքարը թանկացել է 26.6%-ով, 16%-ով ալյուրը, բրինձը 6%-ով, ձեթի գինը սկսվում է 1000-ից։ Տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանի կարծիքով խնդիրը պետական մարմինների վերահսկիչ գործառույթի բացակայությունն է։ Ցումները միանիշ թվով կարող են լինել, եթե օբյեկտիվ գնագոյացմանը նայենք։ Կան ապրանքներ, որոնք 20-30%-ով են թանկացել, 50%, դա թույլատրելի չէ, եւ այստեղ պետք է ներկա լինի պետությունը, վերահսկի, հատկապես նորից եմ կրկնում, առաջին անհրաժեշտության ապրանքները, անհրաժեշտության դեպքում, իսկ այդպիսի անհրաժեշտություն կա, բնակչության խոցելի խավերին պետք է պաշտպանի եւ սուբսիդավորեն այդ ապրանքները։ Քաղաքացիները սպասում էին թանկացումներ, բայց ոչ այս աստիճանի։ Շաքարավազ, ձետ, ալյուրը, դեպատա ժողովրդի համար շատ մատա։ Թեկուս 10 դրամը քիչ չի ժողովրդի համար, թոշակառուների համար, դպաստավորների համար։ Պարզ բան է, որ պիտի թանկանան։ Դե արդեն ինչքանով չէի կարող ասել, բայց 100%-ով պիտի թանկանար որոշ բաներ։ Թե բերելու կողմից, թե տանելու կողմից, թե արդեն հիմնականապես Ղարաբաղի ցահագի մեկ ծորեն ու ամեն ինչ տանում է, ցահագին տարբերություն կար գների բանի մեջ, հիմա դա էլ որ չկա բարձրացի, համերանք են դժվում, համերնեք են դժվում։ Դե մենը հիմնական կախվածը դոլարի կուրսը բարձրանում է, բարձրանում է ավտոմատ։ Երևի դոլարի կուրսը բարձրացած է, այդ ավտոմատը ապրանքներն են բարձրանալու։ Գույսներս պաշտպանելու համար պետք է առնենք էլ։ Пенсионерам тяжело. Տարիքավորների, հատկապես թոշակառուների համար շատ դժվար է։ Միշտ էլ դժվար էր, իսկ պատերազմից հետո առավել ևս, մանավանդ որ թանկացումներ են գնում։ 10 դրամը դեռ ոչինչ, բայց ահա 50 դրամով թանկացումը գրպանիտ վրա ազդում է։ Աշխատավարձերը ցածր են, թոշակները նույնպես։ Թոշակառու են, թոշակը չնչին։ Ոնց կարող եմ համարվել այդ գների հետ։ Գնելու ենք, ուզած չուզած հոսոված չեք մնալու։ Որ երեխայիս թորնիկի սոված չեմ թողնելու, պիտի առնենք էլի, հարմարում ենք։ Սոված Վեսպիտյանը մնամ ամարնիկ, որիշ պին չկա։ Թոշակարուն, որ 45 մետ թոշակասը մի սաղամեսի, ոնց կարա ապրի։ Տոն չենի մա ուրիշ տան մկերիմ, ուրիշ մարկներիմ, ու թանասուն տարեկանում առաս վիշին պինի։ 10 դրամը, 20 դրամը ոչ մին բա, բայց արդեն անցակերիմ 50-60 դրամ թոշակարուն ու վերան 100%-ով մարդիկ արդեն նեղում են։ Ամսը 3000-4000 այդ մանր դրամները գումարած, գալիս է մի 10000 մայդ գորմը։ Թոշակարունը թոշտանա շատ մի 40-50000, ծանով ուծ կարող է։ Հենի ապրելու են, բայց երկու ձևի հենի, այդ պատմությունը։ Տնտեսագետը համաձայն չէ, թե գնաճը պայմանավորված է դոլարի փոխարժեքի բարձրացումով։ Այդ բարձրացումը միանիշ թվով է արտահայտվում, իսկ գնաճը շատ ավելի բարձր է։ Հայաստանի Հանրապետությունը եւ կատնամթերքի եւ մսամթերքի գծով ունի բավարար պաշարներ, այսինքն ինքնաբավ է, եւ քանի որ եկամուտները Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում են դրամով, աշխատավարձները տրվում են դրամով, ծախսերը, տնտեսվարողները, որ կատարում են, դրամով են կատարում, եւ այս ամեն ինչը լուրջ փոփոխությունների չի ենթարկվել։ Իհարկե կան որոշակի բարձրացումներ, բայց դա կտրուկ չէր կարող արտահայտվել գների վրա այս չափով, որ հիմա նկատվում է։ Մանասերյանը չի բացառում, որ քաղաքական ենթատեքստ կա, հաղորդակցության ուղիների բացումը այլ ընդրանք չունի։ Ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր քաղաքականություն է, որի դեմը պետք է առնել անպայման։ Առաջին հերթին պետք է այնպես անել, որպեսզի յուրաքանչյուր իր տեղում զբաղվի իր գործով, հատկապես այն մարդիկ, ովքեր դրա համար աշխատավարձ են ստանում պետական կառավարման համակարգում, նրանք թերանում են այս այսօր, եւ ինչպես տեսնում եք, գների բարձրացումը դա բնավ պայմանավորված է օբյեկտիվ գործոններով։ Ըստ տնտեսագետի, եթե շարունակենք հանդուրժել նման կառավարումը, ապա հետագա թանկացումները անխուսափելի կլինեն։ Այն կառավարությունը, որ մենք ունենք այսօր, դա աղետ է, ավելի մեծ աղետ, քան բուն տնտեսական ճգնաժամը կարող է լինել։ Մենք այսօր չունենք նման
obiectiv baza ուսումնասիրությունների համար, առավել եւս նախատեսումների համար։ Ցավոք սրտի նման իրավիճակ ես իմ ընդհանրապես կյանքի ընթացքում չեմ հիշում, որ այն աստիճան անորոշություն լինի, որ մենք չկարողանանք նույնիսկ վաղվա օր, իսկ վաղվա օրվա համար մենք վստահություն ունենք, որ որևէ ապրանքի գին չի կրկնապատկվելու։ Կարծում եմ, որ ոչ մեկս չունենք։ Տնտեսական ճգնաժամ գոյություն ունի բոլոր երկրներում, սակայն եթե մենք դասեր չքաղենք ու չշտկենք իրավիճակը, ապա պետք է սпасել բնակչության գնողունակության հետագա անկում։ Ինչպես արդեն հայտնի է դարձել, Հայաստանում մինչև 2021 թվականի հունվարի 11-ը սահմանված կարանտինը երկարաձգվել է ևս 6 ամսով, այսինքն մինչև 2021 թվականի հուլիսի 11-ը ժամը 17:00-ին։ Այսօր հրավիրված մամուլի ասուլիսի ընթացքում հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալն Ունե Բակունցը, ներկայացնելով կարանտինի փոփոխությունները, նշեց, որ թե Հայաստանի Հանրապետության և թե օտարերկրյա քաղաքացիները կարող են Հայաստան գալ նաև ցամաքային սահմանային անցակետերով, եթե ներկայացնեն COVID-19-ի թեստի բացասական պատասխանը հավաստող առավելագույնը 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ։ Կարանտինի ժամկետի երկարաձգման որոշմամբ նաև մեղմացվել են հակահամաճարակային միջոցառումները։ Կար սահմանափակում ոչ կոմերցիոն նպատակներով իրականացվող հանրային միջոցառումների ժամանակ, երբ ներկա գտնվող մարդկանց թվականակը պետք է լիներ մինչև 60 հոգի։ Նոր որոշմամբ այդ սահմանափակումը վերացվել է, այսինքն հավաքույթի անձանց թվի սահմանափակումը հանվել է, իհարկե պահպանելով հակահամաճարակային կանոնները։ Ի դեպ նշենք, որ ըստ առողջապահության նախարարության հունվարի 12-ի ժամը 11-ի դրությամբ Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը ավելացել է ևս 355-ով, առողջացածների թիվը 729-ով, մահվան դեպքերինը 10-ով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է ևս 5 մահվան դեպք, երբ հիվանդը ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Նշենք, որ Նունե Բակունցը նաև տեղեկացրել է, որ Հայաստան պատվաստանյութի առաջին խմբականակը երևի թե կհասնի հունվարի վերջին կամ փետրվարի առաջին կեսին և կպատվաստվեն հիմնականում ռիսկի խմբերի ներկայացուցիչները։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ հայաստանյան մյուս իրադարձություններին համառոտ տեսաշարով։ Հունվարի 11-ին և 12-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն ԱԱԾ սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող հատվածներում, մասնավորապես Գորիս-Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ-բեկ հատվածում սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և ԱԱԾ սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով։ Ադրբեջանը միշտ ձգձգել է գերիների վերադարձը, սա արվում է հնարավորինս ավելի շատ հոգեկան տառապանք պատճառելու և հայ հանրության շրջանում լարվածություն առաջացնելու ակնհայտ նպատակով։ Այս մասին մամուլի ասուլիսում ասաց Հայաստանի օմբուդսմեն Արման Թաթոյանը։ Ադրբեջանը քաղաքականացնում է գերիների հարցը, ինչը բացարձակապես անթույլատրելի է, կալանավորել է և գերիների փոխանցման արհեստական ձգձգումը անթույլատրելի է, սա Ժնևի կոնվենցիայի ուղղակի խախտում է։ Երակոմ հայտարարության 8-րդ կետը բոլոր գերիների փոխանցման մասին է, ցավոք այնտեղ ժամկետներ նշված չեն և Ադրբեջանը դրա վրա է խաղում, տեղեկացրել է մարդու իրավունքների պաշտպանը։ Նոյեմբերի 9-ի Չարաբաստիկ պայմանագրի ստորագրումից հետո մենք ունենք անթամալույց կառավարություն, դրա ականատեսն ենք բոլորս, իսկ իր կաշվի վրա դազգում են հայաթափվող, թշնամուն հանձնվող գյուղերի բնակիչները, սակայն իր հողն ու հայրենիքը պաշտպանող նույն այդ ժողովրդին հալածելիս, ոստիկանությունը կիրառում է անհամաչափ ուժ, այստեղ վրիպումի կամ սխալի խոսելու մասին հիմք բնավ չունենք։ Այս մասին մշակույթի գործիչների ձայն հայրենիաց նախաձեռնության հավաքին ասաց գրողների համահայկական միության նախագահ Աբկար Ափինյանը։ Նրա խոսքով ներկայիս կառավարության դավաճանական ծրագրի իսկությունը վատարագույն ծավալումն ունեցավ հատկապես մշակույթի ոլորտում։ Մոսկովյան հանդիպումները ցույց տվեցին, որ պարտված ղեկավարը չի կարող լուրջ որևէ հարցի շուրջ բանակցություններ վարել։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը, անդրադառնալով Մոսկվայում Պուտինի, Փաշինյանի եւ Ալիևի հանդիպմանը։ Մելքումյանի խոսքով պետք է հրատապ կատարվի իշխանափոխություն, կգան մարդիկ, կձևավորվի նոր իշխանություն, որն արժանապատիվ կբանակցի, նոր որակ կհաղորդի հայ-ռուսական հարաբերություններին, որը ամենավճռականն է։ Ես հեռու եմ այն մտքից, որ երեկ եւ այսօր մեր հազարավոր հայ երիտասարդների արյան վրա կառուցված ապաշխարը ժապակում ինձ պետք չէ։ Այսօր մենք չգիտենք մեր երկրի անվտանգություն ով է ապահովում, անվտանգային համակարգն ինչ ձևի է, արդյոք եթե երկրորդ ալիք գա, մեր դիմադրողականությունը ինչպիսին է լինելու, ասել է Մելքումյանը։
Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը համոզված է, որ եթե Ադրբեջանի հետ բանակցություններին, հանդիպումներին Հայաստանի այլ վարչապետ մասնակցեր, իրավիճակը կարող էր այլ լիներ։ Այդ նոր մարդը կաշկանդված չէր լինի նոյեմբերի 9-ի փաստաթղթի շարունակական պրոցեսով, կասեր, որ ընդունում է այն, ինչ կա որպես իրողություն, բայց դրա շարունակական պրոցեսները կարող են տեղի ունենալ, եթե մեր նախապայմանները բավարարվեն։ Գործող վարչապետը դա չի կարողանում ասել, որովհետև գործ ունի մի մարդու հետ, որ իրար ինչ ասես ասել են։ Պետք էր զրոյից նոր հարաբերություն կառուցել այդ հարթակում։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է Մարուկյանը։ Միջազգային լրահոսից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Եվրամիությանը հորդորել է Բրեքզիթից հետո իր երկրին ընդունել միության կազմ։ Այս մասին հայտնում է Ռիա Նովոստի լրատվական գործակալությունը։ Մենք չենք հրաժարվել Եվրամիությանը լիարժեք անդամակցելու մեր ձգտումից։ Բրեքզիթից հետո աճող անորոշությունը կվերածվի միայն այն բանից հետո, երբ Թուրքիան անդամակցի Միությանը, ասել է Էրդողանը։ Նշենք, որ Թուրքիան դեռևս 1987 թվականին է դիմել Միությանը անդամակցելու համար, սակայն բանակցությունները սկսվել են միայն 2005 թվականին և բազմիցս դադարեցվել տարաձայնությունների պատճառով։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ամերիկացի դեմոկրատ կոնգրեսականները պաշտոնապես բանաձև են ներկայացրել ներկայացուցիչների պալատ Դոնալդ Թրամփին իմփինչմենտի ենթարկելու մասին։ Գործող հանրապետական նախագահը մեղադրվում է ապստամբություն հրահրելու մեջ։ Դեմոկրատների պնդմամբ Թրամփը ցույց տվեց, որ պաշտոնավարելով սպառնալիք է ներկայացնում երկրի ազգային անվտանգության, ժողովրդավարության և սահմանադրության համար։ Մասնավորապես նա մեղադրվում է իշխանության խաղաղ փոխանցումը մերժելու մեջ։ Մոլդովայի նորընտիր նախագահ Մայա Սանդուն Կիևում հանդիպել է ուկրաինացի գործընկեր Վլադիմիր Զելենսկու հետ։ Զրույցն ընթացել է փակ դռների հետևում, հանդիպման օրակարգն անհայտ է։ Ավելի վաղ Սանդուն նշել էր, որ այցի հիմնական նպատակներից մեկն է լինելու երկկողմ համագործակցության ակտիվացումը Եվրամիության հետ մերձեցման ուղղությամբ։ Եվ Մոլդովան, և Ուկրաինան հայտարարել են, որ մի օր Եվրամիության անդամ են դառնալու, բայց դրա համար անհրաժեշտ է փոխվել եվրոպական չափանիշներ ներդնել, ուժեղ պետություն կառուցել, որը կվերացնի կոռուպցիան, թափանցիկ կառավարում իրականացնի ու բարձր կենսամակարդակ կապահովի, հայտարարել է Եվրոպամետ Սանդուն։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն մտադիր է ամերիկյան հետախուզության գախնազերծված փաստաթղթերի հիման վրա երեքշաբթի հրապարակայնորեն Իրանին մեղադրել Ալ-Քաիդա ահաբեկչական խմբավորման հետ համագործակցության մեջ, հայտնել է Reuters գործակալությունը վկայակոչելով իր աղբյուրներին։ Նրանց տեղեկություններով Պոմպեոն մտադիր է Իրանին մեղադրել ահաբեկչական խմբավորման աջակցելու, ինչպես նաև դրա անդամներին ապաստան տրամադրելու մեջ։ Գործակալությունը նշում է նաև, որ Պոմպեոն կարող է նաև հայտնել անցյալ տարվա օգոստոսին Ալ-Քաիդայի պարագլուխներից մեկի վնասազերծման մանրամասները հիմնված Միացյալ Նահանգների հետախուզության տվյալների վրա։ Չինաստանը համաձայնել է թույլ տալ առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետների թիմին մուտք գործել երկիր կորոնավիրուսային համավարակի ծագումը հետաքննելու համար այն բանից օրեր անց, երբ ՄԱԿ-ի գործակալություններից մեկի բարձրաստիճան պաշտոնյան քննադատել էր Պեկինին առաքելությունը ձգձգելու համար։ Այսպիսով նախատեսվում է, որ առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետներն իրենց առաքելությունը կսկսեն 5-7-ի և կաշխատեն չինացի գիտնականների հետ վարակի ծագման ուսումնասիրության ուղղությամբ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ողջունել է Չինաստանի կայացրած որոշումը։ Մարզական լուրեր։ Նախորդ մրցաշրջանի Իսպանիայի գավաթակիրը դեռ չորոշված հունվարի 13-ի կեսգիշերին մոտ կմեկնարկի սուպեր գավաթի խաղարկությունը, որին նոր ձևաչափով մասնակցելու են գավաթի եզրափակիչի մասնակիցներն ու չեմպիոնն ու փոխչեմպիոնը։ Առաջինը խաղադաշտ դուրս կգա Ռեալ Սոսիեդադ Բարսելոնա, մեկ օր հետո Ռեալ Մադրիդ Ատլետիկ Զուիգը։ Հաղթողը դարձյալ Չեզոկ դաշտում հունվարի 17-ի ուշ երեկոյան կորոշի, թե ում անունով կգրանցվի 2020 թվականի գավաթը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Չելսիի նախկին գլխավոր մարզիչ Աբրահամ Գրանտը կարող է համալրել Լոնդոնյան ակումբի մարզչական շտաբը։ Նշվում է, որ իսրայելցի մասնագետն իր փորձով պետք է օգնի Ֆրենկ Լեմպարդին, ով ունի նրա խորհրդի կարիքը։ Հոլանդիայի հավաքականի Այաքսի, Միլանի, Յուվենտուսի և Բարսելոնայի նախկին կիսապաշտպան Էդգար Դավիդսը նորամուտն է նշել Պորտուգալիայի 3-րդ լիգայում հանդես եկող Օլիանենսե թիմի գլխավոր մարզիչի պաշտոնում։ Օլիանենսե Լուզիտիանո Էվորա հանդիպումից հետո երկու թիմերի միջև սկսվել է զանգվածային բախում, որին միջամտել են նաև մարզիչները։ Էդգար Դավիդսը ստացել է կարմիր քարտ, իսկ Լուզիտիանո Էվորայի գլխավոր մարզիչը զգուշացվել։ Ռուսաստանի ներկայացուցիչ Մարգարիտա Գասպարյանը երկրորդ հաղթանակը տարավ թենիսի Ավստրալիայի բաց առաջնության կանանց մենախաղի որակավորման փուլում։ Հաջորդ մրցախաղում Մարգարիտան ուժերը կչափի 33-ամյա բուլղարացի Սվետլանա Պիրոնկովայի հետ։
Եվ արդյոմ առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունվարի 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունվարի 14-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ։ Հաջողություն։We'll be right back.